Հարյուր տարի առաջ դարեր տևած Օսմանյան կայսրության իշխանությունը անկոմ էր ապրում։ Ջանալով վերադարձնել կորցրած հողերը, Օսմանները ներքաշվեցին առաջին համաշխարհային պատերազմի մեջ, զինակից դառնալով Գերմանիային և Ավստրո-Հունգարիային։ Միաժամանակ կայսրության մեջ գտնվող ազգային փոքրամասնությունները միանգամից թշնամի դարձան։ Հունվարի 30-ին Դալմա Garden Mall-ի Սինեմաստար կինոթատրոնում տեղի ունեցավ թուրք ռեժիսոր Ֆաթի Ակինի երկար սպասված «Սպին» ֆիլմի պրեմիերան։ Ֆիլմի գործողությունները տեղի են ունենում 1915 թվականի մարտին քաղաքում, հայոց ցեղասպանության ժամանակ։ Գլխավոր հերոսը Նազարեթ Մանուկյանը կորցնում է ընտանիքը։ Տարիներ անց նա պարզում է, որ իր երկվորակ դուստրերը հավանաբար փրկվել են և սկսվում է զավակներին փնտրելու դժվար ուղին։ Հարյուր 38 րոպե տևողությամբ ֆիլմի բյուջեն 15.5 միլիոն եվրո է։ Նկարահանումները սկսվել են 2013 թվականի մարտին և իրականացվել Հորդանանում, Գերմանիայում, Կուբայում և Մալթայում։ Պրոդյուսերների թվում են Հայազգի Ռուբեն Դիրզիշյանը և Արամ Մովսեսյանը։ Ֆիլմի ստեղծման ֆինանսական աջակցությունը ցուցաբերել նաև հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված միջոցառումները համակարգող պետական հանձնաժողովը։ «Սպի» ֆիլմն ամփոփում է Ֆաթի Ակինի «Սեր, մահ և չարք» եռապատումը։ Այն ռեժիսորի առաջին մեծ միջազգային նախագիծն է, որի արտադրությանը մասնակցել է 7 երկիր՝ Գերմանիան, Ֆրանսիան, Իտալիան, Կանադան, Լեհաստանը, Թուրքիան և Ռուսաստանը։ Լրատվամիջոցների ներկայացուցիչների համար ֆիլմի փակ դիտումից հետո հեղինակները պատասխանեցին լրագրողների և կինոգետների հարցերին։ «Այս ֆիլմը նկարելուց առաջ մենք բավական հետազոտություն ենք արել. Սա մի ճակատագրի հետ չի կապված, մենք տարբեր աղբյուրներից ենք օգտվել, ականատեսների պատմածներից, օրագրերից. Ես այդ ամեն ինչը հավաքել եմ և հենց սկզբից որոշել էի, որ ֆիլմը չպիտի ավարտվի առաջին աշխարհամարտի վերջով. Ես հասկացա, որ ցեղասպանության ընկալման մեծ մասը վերապրողների պատմություններն են, ընտանիքի անդամների, որոնք փնտրում են միմյանց մինչև օրս տարբեր երկրներում. Այս ամեն ինչը ուսումնասիրեցինք, միայն միջին արևելքով չսահմանափակվեցինք». Երբ Համբուրգում այս ֆիլմը նայեցինք, նման փակ քննարկումից հետո մենք հուզվեցինք ու հասկացանք, որ այս ֆիլմը մեզ դուր է եկել։ Կարծում ենք, որ սա լավ ֆիլմ է։ Ժամանակին մինչև վերջերս Թուրքիայում հնարավոր չէր ցեղասպանություն բառը գործածել, հիմա էլ այդքան հեշտ չէ, մինչդեռ ես հավատում եմ խոսքի ազատությանը։ Կարծում եմ, որ խոսքի ազատությունը այն փխրուն շնորն է, որը մեզ տրված է, որը մենք որպես քաղաքակրթություն ձեռք ենք բերել և պետք է ամեն օր պաշտպանենք։ Այս ֆիլմը պատրաստելուց ուզում էի ցույց տալ, որ այս հարցի շուրջ կա քաղաքացիական շարժում, որն այս տարիների ընթացքում աճել է, մանավանդ հրան դինքի սպանությունից հետո, որ ցեղասպանությունը հիշվում է, խոսվում է դրա մասին և ընդունվում։ Թուրքերը կկռվե։ Գալիպոլը հերու է ստեղից։ Պասեք, դա մեր գործը չէ, լուսին է, արսին է ճաշելու։ Հայ, իմ նպատակը քաղաքական հնչեղություն տալը չէր, պատմական ինչ-որ փաստեր վերհանելը չէր, իր առաջ նպատակեր դրել իսկապես մի ընտանիքի պատմության միջոցով, այսպես մի դիտարժան պատմություն ներկայացնել արկածայինի մելոդրամայի տարերով, և այդքանով իր խնդիրը կարծում եմ հաջողվել էր։ Բոլոր այդ շոկ առաջացնող ցնցող տեսարանները այսպես քիչ-քիչ մեղմվեցին, մենք դրանց մասին քիչ-քիչ մոռացանք ու ամեն ինչ արդեն այսպես գնաց շատ ավելի այսպես արկածային այդ բանի մեջ, դա թուլացրեց, արդեն այդ ազդեցիկությունն էլ մենք մոռացանք։ Մենք մոռացանք, թե ֆիլմի սկզբում և մինչև համարյա բան առաջին 1/3 մասը առաջին ինչ էր, ինչի մասին մենք համարյա մոռացանք։ Հաստորեն 100 տարի այսպես այս մարդու պես համր ենք, մենք աշխատում ենք աշխարհին մեր ձայնը հասցնել ու դեռ չի հասնում, բայց ես էլ մի քիչ հույս ունեմ, որ գոնե լայն հանդիսատեսը, որ ասենք ցեղասպանության թեմայով նախորդ ֆիլմերը կամ չտեսավ, կամ չհավանեց, չհասավ, գոնե ընդամենը PR-ի հարցով այս ֆիլմը կարող է իր դերական դերը կատարել։ Ես ուզում եմ, որ այդ մասին ուղղակի խոսեն կինոյի լեզվով, ցույց տան, որովհետև շատ մարդիկ նույնիսկ չգիտեն մեր աշխարհագրական տեղը, շատ մարդիկ մեր պատմության մասին ոչինչ չգիտեն, և հնարավոր է, որ հենց այս տեսակ ֆիլմեր տեսնելով պարզապես գոնե լսեն այդ ահավոր փաստի մասին։ Մարիա Եղիազրյան, Սեդա Գրիգորյան, Սիգնալ Օսմանյան, Կայսրություն։